Առաջի խնդիրից սկսենք։ Եղել է նորմալ ինստալացիան։ Okay. Right query which will return Ուրեմն մեզ պետք էր այն Chinook database-ը որ կա, այնտեղից հավաքել, հա, ոնց որ արտիստի անունը, հետո ալբոմի անունը, հետո քանի հատ երգ կա այդ ալբոմի մեջ։ Մեկի մեկ։ Այստեղ մեկ փոքրիկ սխալ կա, ով կարա ասի ինչն է սխալը։ Դա բացի քեզնից։ Ինչ պետք է լինի։ Track-ից ինչ որ բան, այսինքն մեզ track-ի քանակն է պետք է, track ID։ As-ը ուղղակի անուն ենք տալի մեր column-ին, էլի։ Այստեղ որ չես գրում no column name, դատարկ ինչ որ anonymous column է, էլի։ Լավ, Ժորժ ջան, նայեք, ուրեմն մաս բաժանենք, հա։ Մեզ պետք է փաստացի 3 տարբեր table-ից ինֆորմացիա։ Այսինքն, մի հատը մենք գիտենք արտիստները պահվում է արտիստ table-ի մեջ, ալբոմները, ալբոմի, track-ը, track-ի ու յուրաքանչյուրը իրար հետ ոնց է միացած։ Այսինքն, track-ը ունի ինֆորմացիա, թե ինքը որ ալբոմի մեջ է գտնվում, ալբոմը ունի ինֆորմացիա, թե որ արտիստին է դա պատկանում։ Դրա համար մեզ պետք է այդ 3-ը կապել իրար, նու այս դեպքում, այսինքն join անել, այս inner join-ը Ժորժ ջան, դա նույն join-ն է իրականում։ Inner join ու join, այս բաները իրանք նույնն են։ Ինչի է ասենց մի քանի variant, որովհետև բացի այս join-ից կան եւս մի քանի join, հա, right join, left join, cross join, inner join ու join-ը ուղղակի եթե քո query-ի մեջ կա, ասենք right join կամ left join, inner join-ը զուտ գրում ես, որպեսզի տարբերվի, էլի, այսինքն մենակ join գրված չլինի, բայց իրանք լրիվ նույն բանն է, ֆունկցիոնապես, էլի։ Դրա համար մենք join-ով ենք գրել, join-ով էլ գրելու ենք, տարբերություն այս դեպքում չկա կոնկրետ։ Մյուս մասը ինչն է ստեղ, հա, հարցը, այսինքն մեզ պետք է գտնել կոնկրետ բանի քանակը, թե երգերի քանակը այդ ալբոմի մեջ։ Քանի որ այս դեպքում մենք պետք է ինչ-որ count օգտագործենք, այսինքն մեզ փաստացի ինչ-որ collection-ի նման հասկացություն է պետք, որ փորձենք իր վրա count ստանանք։ Դրա համար մեզ օգնության է եկել այս group by ֆունկցիան, դա ֆունկցիա չէ, էլի keyword-ը, որը ինչ է անում, ըստ արտիստի name-ի փորձել ենք դասավորենք, որ իմանանք հաստատ արտիստի name-ը չի կրկնվելու մեր result-ի մեջ, որտեղ մեզ պետք է իմանալ արտիստը, ալբոմը, հետո արդեն մյուս ինֆորմացիան, title, խենք մի հատ է title-ով group by անում։ Ինչի համար, նայեք, որովհետև կոնկրետ մի հատ ալբոմի մեջ մի հատ արտիստ ու մի հատ ալբոմի թիթել։ Այդ երկու row-ն իրար հետ էլ չի կարա կրկնվի։ Այսինքն արտիստները կարան լինեն շատ։ Iron Maiden-ն է, ստեղ ունի 3 հատ ալբոմ, օրինակի համար։ Եթե մենք մի հատ էլ title-ով չանենք, օրինակ ստեղ գրենք просто count, ինքը կվերցներ այս artist name-ը, այս բոլորը կգումարի իրար։ Ու մենք կստանենք ոչ թե ամեն ալբոմի մեջի երգը, այլ կստանենք ամբողջ այդ արտիստին վերաբերող։ Դրա համար այս title-ը նույնպես ներառված է group by բանի մեջ, արտահայտության մեջ։ Ոնց որ սրա ֆիշկան էս մասն էր, էլի։ Մյուսը 1 2 Right query which will return the general Սա մի քիչ պարզ համեմատած նրա պարզ query է, այսինքն ունենք track-ները, իրանց ժանրները, պրոստը պետքա join անենք ու համապատասխան բաները ցույց տանք։ Օրինակ, այս երգը ինքը ժանր, իր ժանրը rock է, հա, եւ այլն եւ այլն։ Էլի նույն։
Մի հատը վերցնում ենք track-ից, մի հատը վերցնում ենք genre-ից ու իրար բան join ենք անում իրանց key-երով։ 2-2 Այս news database-ն է, Northwind-ն է։ Ինչ ասում, ուրեմն query which will show which customer ID have the most orders։ Նայեք, այս database-ում կոնկրետ այս Northwind-ում, հա։ Ուրեմն կոնկրետ այս DB-ում ոնց է, հա, orders-ը ու customers-ը, այսինքն ինչ որ բան առել է, պատվիրել է, դա order-ում է պահվում։ Բնականաբար մի customer կարա մի քանի հատ order-ներ ունենա, այսինքն այստեղ մեկը շատի կապ է։ Դրա համար մեզ ինչեր պետք անել, այսինքն այստեղ առաջին հերթին բան ենք անում, վերցնում ենք customer ID-ին, հա, orders-ից, վերցնում ենք customer ID-ին ու նայեք Ժողժան, մեզ պետքա վերցնել ամենաառաջինը, հա։ Այս top 1-ը հա, կախա մի պահ շփոթացնի, եթե հիմա մենք առանց սրա նայենք, ինչ է կատարվում։ Պարզապես ամենաշատ count արած բան customer-ները հայտնվում են առաջին դաշտում։ Հետո գալիս է արդեն ոնց որ նվազման կարգով իջնում է։ Եթե մեզ պետքա վերցնել հենց առաջինը, ուրեմն top 1, որպեսզի իմանանք թե ով է բանը։ Նո, top 1-ը հա, այս դեպքում բան չի, կարանք մենք max-ով վերցնենք, այսինքն max count, որտեղ բան max count, այսինքն հա, ուզում ասեմ, այստեղ պատճառը ոնց որ top 1-ը չէ, էլի, որ okay, էսի չենք նայել, բայց max-ով մենք կարանք վերցնենք, իմանանք ամենաշատը ով է արել։ 1-2 Էլի նույն database-ից write query which will show which customer ID have the most Հա, աներեք, 3-1 Հա, հիմա նայեք Ժողժան, էսի արդեն բան էր, database չունենք, պետքա մենք սարքենք, այսինքն ինչ էր պայմանը, հա, ոնց որ ինչ պետքա ներկայացնի այն մեր database-ը։ Խնդիրը դրված էր նենց, որ ոնց որ ունենք առաքման ծառայություն, հա, որը ունի ինչ որ մեքենաներ ու ունի օրդերներ ու աշխատողներ։ Այսինքն մեզ պետք է այդ ինֆորմացիան պահել, հետևաբար, ստեղ հիմա այս դիագրամը բացեմ։ Orders, delivery, users, vehicles։ Vehicles-ի մեջ մենք պահում ենք ավտոները, այսինքն ինչ ավտո կա, ընդհանրապես, կապ չունի, ստեղ այս դեպքում ոչ մի բանի հետ ինքը ինչ որ չպետք է կապ ունենա, օրինակ ասենք user ID-ի հետ։ Էդի user-ը պետք է, նայություն user-ը չէ, էդի արդեն հենց որ սկսվի առաքումը, նոր այդ ժամանակ պետք է կապը ստեղծվի։ Այսինքն առանձնակի գոյություն ունեն vehicle-ներ, առանձնակի գոյություն ունեն user-ներ ու առանձնակի գոյություն ունի order-ներ։ Հիմա երբ որ այդ order-ը ստեղծվում է, արդեն նշանակում է ինչ որ աշխատողը գնաց այդ ավտոն վերցեց, որ տանի այսինչ order-ը կատարի։ Այդ table-ը արդեն delivery-ն է, որ 3-ը միացնում է իրար։ Այստեղ որ կապով նայեք, դա երևում է։ Մի հատ Էդ է ուզում ցույց տալ, նայ command bats database-ը։ Այստեղ աչ կլիկ արամ, tasks, այստեղ պետք է բաննի generate scripts։ Այդ է սխմի, ահան, այստեղ next նշի բոլորը։ Պրոցեդուրա չես գրել, չէ՞։ Դե ուրեմն նշի մենակ table-ն ու view-երը, էլի։ Մենակ այս գլխից tables ու view։ Օրինակ, հա։ Հենց գլխից նշում ես, սաղ նշում է։ View գրել ես։ Հա, ճիշտ է, view-ն այն նույն խնդրի։ Հիմա ուրեմն մենակ table-ները, հա։ Next, այստեղ բան կա, մի վարքյան, advanced Այ այստեղ schema only-ն փոխի բան, schema undata։ Ընտուր okay։ Այստեղ մի հատ բան նշի, ինչ որ ցանկացած ֆայլ կամ open in new query window մեկը։
Ումից լավ է, սա ամենավերջինը նշի, next to, next, այստեղ generate անելու ու քո մոտ է սա թազաբանում բացվելու։ Էդի սա այս ֆայլը ուղարկի, copy paste արա։ Okay. Չէ, լավ, հեսա։ Ստես մի հատ արագ database-ը սարքեմ։ Fast delivery։ Անում ա, ոչ թե պետք է անի, այնտեղ create database կա։ Հա, դրանք սա արդեն պատրաստ էին, ուղղակի Всё. Ունեմ այս database-ը արդեն refresh. Select all from vehicles. Ինչ որ ինֆորմացիա, ավտոներ են ամեն մեկը առանձին, այդտեղ ինչ ուզեք կարեք ավելացնեք, էլի, դա ձեր հայացողության վրա, ասենք կարեք իր տարօրինակությունն ինչ որ sense բաներ, էլի, դա կապ չունի այս բaragայում։ Muse table-ը նայենք, select all from users։ Աշխատողներն են, orders Ինչ հասցեի վրա, ինչ որ օրդեր է տրվել, ինչ որ ժամանակի ընթացքում, այսինքն սկսվել է այդ օրդերը ու ավարտվել է։ Delivery։ Արդեն ստեղ կապերն է։ Հիմա, որպեսզի մենք իմանանք, օրինակ, որ user-ն է, չէ, ինչ ավտոյով կատարե, օրինակ, համար 3-ի տակ գտնվող օրդերը։ Ոնց են գրում query-ին։ Կանանք վերցնենք orders-ը, հետո join ենք անում, մեզ պետք է users-ը, on, get user ID, հավասար է you get ID, մեկ էլ ավտոները, vehicles v on, get vehicle, get ID. Ինչ հա, user ID, խի? Դե ID է, user ID չի։ Orders-ի մեջ։ Սաղ տվել ID-ը ոնց է։ Հա, orders-ի։ Չէ, բայց orders-ի մեջ մեզ բանն է պետք։ Այն ներողություն, delivery։ Vehicle ID Հա, ստե բանկա, սենց էր Վիդաց Ուստեղ մենք արդեն կիմանանք, հա, որ կոնկրետ Պողոս Պողոսյանը կատարել է առաջին այդ օրդերը BMW-ով Ну, կոնկրետ այս դեպքում հա, ստե լիքը table-ներ մեզ ասենք այս ինֆորմացիան մեզ պետք չի, մեզ delivery Դրա համար էդի կարանք չվերցնենք, ասենք վերցնենք մենակ U-ից ինչ-որ բոլորը ու V-ից ասենք բոլորը Ու կստանանք, մեկ էլ հա, եթե պետք է
order-ի ID-ն։ Ու արդեն մեզ պետք էր կոնկրետ մի ID իմանանք, հա, where order-ի ID-ն, ասենք թե 1։ Всё, ի ինֆորմացիան արդեն ունենք։ Պատվերը երբ է սկսել, երբ է ավարտվել, դա էլ արդեն անք sense նայենք։ Start date, end date։ Մյուսը բան էր, պետք էր view սարքել այն էլի Northvine database-ի վրա։ Այսինքն մեզ պետք էր ցույց տալ discontinued product-ները։ View-ի բանը էս է, սենց է իր query-ին։ Ես discount եմ կարծացել, Ես էլ անկեղծ ես էլ եմ բան ա եղել discontinued է ինչ որ։ Ես ճիշտ եմ Կարծես ես հավասար եմ եք ուղղակի։ Չգիտեմ ճիշտանց երևի բան էլի, ոնց որ բան չի տրվել այդ product-ին կարող է էլի։ Discontinued ճոմ նայենք հələ։ Ես էլ եմ discounted-ի վրա գնացը։ Of a product no longer available, հա, ոնց որ չկա էլի։ Discontinued։ Հա, բայց չէ, լոգիկան ճիշտ է, ոնց որ իմաստն էր, որտեղ where discounted, հիմա այդ էլ պետք է true լինի, բայց այդտեղ հարցը չէր, հարցը view-ի սարքելու process-ն էր, էլի։ Okay, հարցեր։ Ժորժան, նայեք, եթե լուրջ էր, եթե ինչ-որ հարց ալնում, ինձ գրեք, մտե բան չկա, էլի, խոսքի օրինակ մարդս, հիմա կարող է group bias գրում, ինչ-որ error է տալի, exception է տալի, լինում է, հիմա ոչինչ, գրեք, տենանք խնդիր, կարող է նենց բանա տարա սխալ է, կարող է նենց պահա լինում է, հիմա բոլորի մոտ է կարող, նենց որ եթե տենց բաների մեջ է խնդիրը, հանգիստ գրեք, էլի, կամ դաժե եթե ինչ-որ մի բանը պարզ չի եղել դասից, այդ է հարցրեք, մի հատ նորից նայենք, խոսանք, թե օրինակ խենք join գրում, թե օրինակ խենք group by գրում, էլի։ Okay, շարունակենք։ Այսօր .NET ենք անելու։ Հետ չեք մոռացա, չէ՞։ Okay, так, Ժորժան, ուրեմն նայեք, արդեն եկավ այն պահը, երբ որ մեզ պետք է լինում, ոնց որ կլիենտը սկսի աշխատել database-ի հետ, հա։ Ինչա вообще կլիենտ ասված է։ Այս դեպքում մենք կարանք մի քիչ ընդհանրական հասկանանք, որ օրինակ կլիենտը դա կարող լինի մեր համբյուտերը հենց ու ինչ որ remote database-ի է կապած։ Ինչ է նշանակում remote database։ Հիմնականում, հա, որպեսի եթե դեր application-ը database ունի ու դրանից օգտվում են լիքը մարդիկ, ինչ որ սիստեմի ինքը application-ը կամ օրինակ ասենք բանկային համակարգ է աշխատում, չէ, բնականաբար բոլորի կոմպի մոտ այդ database դնելը абսուրդ է ու ամեն ինչը real time, հա, ինֆորմացիան update անելը եւ այլն։ Դրա համար գոյություն ունի մի հատ սերվեր առանձին, որը կարող լինի local server, կարող լինի հենց remote public server, դա արդեն նայած թե դու ինչ խնդիր ես լուծում, օրինակ կարա սուպերմարկետի օրինակ database-ն է, մի հատ սերվերում առանձին հենց սուպերմարկետի մեջ դրած է, բոլոր կասաները կպած են դրան։ Այս դեպքում մենք ասում ենք, որ հա, կլիենտը այդ համակարգիչն է, որտեղ այդ ծրագիրը գրված է ու ինքը աշխատում է database-ի հետ։ Կա նաև մյուս վերսիան, երբ որ մենք հիմա անում ենք, ինչ որ հիմա անում ենք, դա local database կոչվածն է, այսինքն հենց database-ը ու մեր application-ը գտնվում է նույն տարածքում, նույն environment-ի մեջ են իրանք։ Դրա համար մենք բան ենք անում, երբ որ SQL Management Studio-ով login ենք ելնում, մենք ասում ենք local host, միացի local host-ին։ Ինչ ենք ասում միացի local host-ի, որտեղ մենք երբ որ SQL server-ը install էինք արել, ինքը ինստալացիայի ժամանակ local DB-ա սարքել, local server-ա սարքել քո համբյուտերի մեջ։ Որտեղ օրինակ կարա դեպք լինի, որ դու ասենք մենակ management studio-ն գցես քո կոմպի մեջ, մենակ management studio-ն ու նրա համար որ ասենք կպնես remote database-ի։
այդ դեպքում քեզ պետք չի այդ local server-ը, բայց այս դեպքում մենք քանի որ աշխատում ենք, գոյություն ունի այդ local server հասկացությունը։ Նայեք, արդեն այդ դրա մեջ եթե կոմպը DB-ի մեջ է, ու вообще ընդհանրենք կապ չունի, հա, DB-ին կոմպի մեջ է, կոմպի մեջ չի, application-ը, այսինքն մեր գրած ծրագիրը, դա լինի console application, լինի desktop application, service, կապ չունի, ինքը application-ը, որը ինչ-որ լեզվով գրել են, պետք է կարողանա աշխատի այդ database-ի հետ։ Դրա համար ինչ է արվում, հա? Մենք մինչև այդ սահմանը, database սահմանը, այսինքն ոնց մեր application-ը կարողանա այդ տվյալները կարդա։ Նայեք, ուրեմն գոյություն ունի, այսպես ասած, driver։ Դրանք database driver-ներ են կոչվում։ Driver-ը իրանից ինչ է ներկայացնում։ Դա ծրագրեր են, այսպես ասած, գրված, որոնք որ ապահովում են database-ի կապը քո application-ի հետ։ Այսինքն database-ի համար API-ներ են ստեղծված, որոնք որ այդ driver-ը կարողանում է այդ ինֆորմացիան կարդալ, գրել, ուղարկել քեզ, այսինքն դու query-ին ասում ես, հա, ինչ եմ ուզում ես database-ից, այդ driver-ը կոնկրետ այդ query-ին քեզ բերում վերադարձնում է։ Այդ միջանկյալ layer-ը պետք է, որ բանը աշխատի։ Հիմա այստեղ մի քանի driver-ների օրինակներ են, ODBC, դա Open Database Connective Driver, ինչա կոչվում, դա driver-ը, որ հիմնականում ինքը նախագծված է C++-ով աշխատելու համար, ու ինքը հիմնականում support է անում մեծ մասամբ relational database-ներ, հա? Այսինքն այս դեպքում կարևոր չի ինքը SQL server-ն է, թե օրինակ բանն է, Oracle-ն է, IBDB-ն է, կապ չունի, որովհետև ինչի կապ չունի, գոյություն ունեն ընդհանուր ստանդարտներ, որոնք որ ամեն DB, եթե ինքը օրինակ relational database-ը համարում, այդ ստանդարտը իր մեջ արդեն ունի, ու այդ ստանդարտի միջոցով այդ driver-ը կարողանում է այդ ինֆորմացիան կարդա։ Հա, այնտեղ կան շատ սպეციფიկ բաներ, բայց արդեն դա կախված է քո query-ից, որովհետև օրինակի համար կարող է դու մի հատ ֆունկցիա ես օգտագործում, որը ենթադրենք Oracle-ը չունի այդ ֆունկցիան։ Բայց հարցը դրա մեջ չի, հարցը նրա մեջ է, որ հնարավորություն ստեղծի այդ driver-ը, որ դու այդ query result-ը վերցնես ու ինչ որ readable format-ով, այսինքն parse հասարակ format-ով քո application-ի մեջ փորձես դա աշխատացնել։ OLEDB, էլի Microsoft-ի Open էլի ինքը Microsoft-ական driver-ը, բայց ինչերի համար է, ինքը արդեն ոչ միայն relational database-ների համար է, այլ ավելի ընդարձակ, հա, տիրույթ ունի կիրառման։ Օրինակ կարա hierarchical database-ների հետ աշխատի եւ այլն եւ այլն։ GDBC Java-ի համար է, այսինքն այն քո application-ը գրված է բանով, Java-ով, ուրեմն դրա համար օգտագործում է GDBC-ն։ MongoDB էս արդեն մասնավոր դեպքեր են, օրինակի համար հենց կոնկրետ Mongo-ի հետ աշխատելու եւ այլն, բայց вообще եթե դու աշխատելու ես կոնկրետ մի database-ի հետ, քեզ այդտեղ ինչա պետք իմանալ։ Նախ դու ինչ լեզվով ես գրում քո application-ը, ինչ DB-ի հետ պետք է աշխատես ու ինչ environment-ի մեջ, այսինքն macOS-ը, Linux-ը եւ այլն, օրինակ նույն այդ բանից ODBC-ից ասենք կա բանի, համ Linux-ի build, համ macOS-ի build, նույնիսկ մյուս database driver-ների համար։ Օրինակի համար ODBC-ն այս սրանք support անում է։ Հա, ու իհարկե Microsoft Access-ը։ Բայց մեր .NET-ի համար ստեղծված է Adonet հասկացությունը։ Adonet-ը ինքը իրականում ինչ է։ Կարելի է ասել, ինքը էլի driver է, մի շերտել, հա, վերցրած է, այսինքն ինքը հնարավորություն է տալիս, այդ ինչը որ աշխատում է, այդ ODBC-ի միջոցով, այդ OLEDB-ի միջոցով եւ այլն, ինքը իր մեջ վերցնում է, դա wrap արել, ստեղ հարմարացրել է .NET-ական application-ների համար։ Որովհետև օրինակ հենց կոնկրետ ODBC-ին մեզ ինչ է տալի, մեզ տալիս է ոնց որ C++-ական, հա, API-ներ, բայց Adonet-ը արդեն այդ ամեն ինչը հարմարացրել է .NET-ական ծրագրերի համար։ Ու մենք առաջին հերթին մի հատ նայելու ենք Adonet-ը, հետո մյուս էլի ձևերը, թե ոնց կարանք database-ից հա ինչ որ բաներ ստանանք։ Հա, տեխնոլոգիա էսա, նայ, ոնց որ software component that interacts with data source, Adonet data providers are analog to ODBC drivers, այսինքն ինքը իր հերթին էլի driver-ը ներկայացնում, այսինքն հնարավորություն է տալի, որպեսզի աշխատի այդ քո database-ի հետ։ Ու
այսպես ասած բան ունի ինքը, այսինքն հնարավորություններ ունի, հա, ոնց է դատան կարդալ, ոնց է դատան գրել եւ այլն, ավելի familiar է, որ դու այսինքն ավելի այսպես ասած իրանք իրար հետ ավելի մոտիկ են աշխատում, որ դու .NET-ով բարձրապես վերցնես, ինչ որ query անես SQL server-ին կամ ասենք թե բանին Postgre-ին օրինակի համար, որովհետև կոնկրետ այս դեպքում հիմա մենք նայում ենք SQL-ական database-ները, այսինքն այսպես ասած relational database-ները։ Ոստեղ լոգիկան ընդհանուր բոլորի համար նույնն է, այսինքն նույն table հասկացությունը ընդեղ ունի PostgreSQL-ը, IBM DB2-ը, Oracle-ը ու MS SQL Server-ը։ Նույն select հրամանը բոլորը հասկանում են, նույն ասենք where group-ը եւ այլն տենց բաները, ու արդեն իրանց վերադարձրած data-ն որը կարա լինի table result չէ, արդեն բոլորի համար հասկանալի է դառնում։ Ոչ թե օրինակ graph database-ների, որ կարող է իրանք լրիվ ուրիշ բանով այդ դատան վերադարձնեն, կառուցվածքով։ Ու ասում եմ, որ հա, ինչ ունի իր մեջ, արդեն ասացի, որ execute-ի կամած, այսինքն հնարավորություն ունի կոմանդաները execute անես, դատան կարդաս, այդ connection-ը բացես, փակես եւ այլն եւ այլն։ Հիմա նայեք Ժորժ ջան, ուրեմն ցանկացած, вообще, եթե պետք է database-ի հետ աշխատես, մենք հիշում ենք այն անգամ ասացի, որ database-ը ինքը որպես առանձին հասկացություն ունի security level։ Դա ինչ է նշանակում, այսինքն, եթե մեզ պետք է այդ database-ից օգտվել, կապ չունի մենք management studio-ով ենք օգտվում կամ այլ ուրիշ գրաֆիկական tool-ով, հա, մեզ պետք է այդ database-ին կոպիտ ասած login լինել։ Ну կոպի չէ, հենց պրյամը login լինել։ Այսինքն դա մեզ ինչ է տալի։ Database-ը այտենց հասկանում է, որ այս user-ը, ով որ բացել է, սկսում է աշխատել, այս session բացել է, կպել է իմ database-ին, ինչ հնարավորությունների բան ունի։ Ասենք, մեկը կարող է պրոստը բանը, read only ինչ որ user-ը, որը ասենք կարա լինի, չգիտեմ, մարդ, ով որ ինչ որ position-ի վրա է, որին պետք է պրոստը data-ն նայել։ Այնտեղ մարդ կա, որ կարա insert անի, admin-ներն են, կամ ասենք օրինակ, չգիտեմ, սուպերմարկետում ճտցնում է այնտեղ բանը։ Օրդերները sense լցվում են ու նկատած կնեք, որ մի բան սխալ է բան արել, մենեջերը գալիս է իր ճտիկով, այսինքն դա էլ իր ռոլն է, որ կարանա delete անի ինչ որ ինֆորմացիա։ Ու կարա լինի այնտեղ ուրիշ ռոլ, այսինքն մարդ, որը կարա table-ները drop անի, հա, այսինքն չգիտեմ, պետք չէ table-ը ջնջենք, անենք ռադանենք կամ թազա column բացենք։ Այդ բոլորը իրան կոնֆիգուրելնող են, հա, այսինքն գոյություն ունի մի հատ գլխավոր super admin, sysadmin, ինքը արդեն կարա որոշի օրինակ այս database-ի վրա ես կարամ սարքեմ այս role-ը, այս user-ին, անունները տամ եւ այլն եւ այլն։ Մի խոսքով։ Հիմա, քանի որ մենք պետքա մեր application-ը, այսինքն մենք հիմա database-ի հետ այսքան վաղ աշխատել ենք management studio-ով։ Ինչ արել management studio-ն մեր տեղը։ Մեր տեղը ինքը մեր login-ը, հա, այս դեպքում մենք ուղակի չերես Windows ենք login եղել, բայց ամեն դեպքում այդ մեր user-ին login արել database, կոմանդաները run արել, ինչ որ գործողություն արել։ Դրա համար նույնիսկ եթե դու management studio-ով այնց user չես, որ օրինակ հնարավորություն չունես delete անես ինչ որ մի բան, քեզ management studio-ն ինքը անձամբ դա tool չի տա, որովհետև management studio-ն ոչ այլ ինչ, այլ ինքան посредник է, միջանկյալ ինչ որ մի հատ tool է։ Այդ ամեն ինչը արդեն հենց SQL server-ն է կառավարում։ Հիմա տեսեք, եթե մեզ application-ը արդեն պետք է աշխատի որևիցե database-ի հետ, այսինքն մենք ինչ-որ մի ձևով պետք է այդ database-ի մեջ login լինենք։ Բացի login լինելուց, մենք պետք է հասկանանք, թե մեր database-ը որտեղ է գտնվում։ Հա, նշեցի, ինքը կարա ունենա remote հասցե, այսինքն դու Amazon-ի մի հատ virtual server-ը սարը, այնտեղ քո database-ը խոդ ես տվել ու քեզ մի հատ IP հասցե է տվել Amazon-ը, ասում է, էսա քո DB-ն, ստե է գտնվում, կամ ինչ որ մի հատ այլ քո խանութի հիմնական սերվերների մեջ local հասցե է, բայց էլի IP հասցե ունի։ Կամ էլ, չգիտեմ, քո local host-ն է։ Ամեն դեպքում մենք պետք է այդ DB-ի ֆիզիկալ գտնվելու տեղը ինչ որ ձև հասկացնենք։ Նույն ձև պետք է մեր user-ի տվյալները ցույց տանք, որպեսզի կարողանանք այդ կապը ստեղծենք database ու application։ Հիմա ոնց է այդ ամեն ինչը կատարվում, հա։ Ուրեմն connection string հասկացությունը ինքը իրենից ինչա ներկայացնում։ Դա տող է, այսինքն string-ը, որը իր մեջ ունի որոշակի ֆորմատով դասավորված բաներ, ինֆորմացիա։ Այսինքն, կոնկրետ հիմնականը այն ինչը որ SQL-ական սերվերների համար է պետք է, այսինքն պետք է data source, այսինքն սա ինչ է նշանակում, պետք է ցույց տալ իր գտնվելու վայրը։ Data source-ի մեջ նշվում է այն տեղը, թե որտեղ է սերվերը գտնվում։
Initial catalog։ Ինչա կատալոգը անը, դա հենց իրականում հենց մեր database-ի անունն է։ Թե մենք որ database-ի հետ պետք է աշխատենք, որովհետև հիմա նայեք, մեր մոտ local host-ի տակ կա, տեսակ, մի քանի database-ներ, հա, Adventure Works-ն, Chinook-ն եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ ամեն ինչի համար մենք չենք կարա прямой access ստանանք ու սկսենք հերթով սաղից օգտվել։ Ну հա, принципе դա կարաս master database-ին կպնես, որ իր մեջ այդ database-ները պահում է, բայց այտենց բան application-ների համար չեն անում, այսինքն դու պետք է իմանաս կոնկրետ որ database-ի հետ ես աշխատում։ Username, password, այսինքն պետք է հստակ գրես, ասես username-ը էսա, password-ը էսա ու իրան արդեն նշես այդ string-ի մեջ։ Other options-ն էլ էս էլ արդեն կախված DB-ից բանից, նաև ոնց որ ինչ օպցիաներ գոյություն ունեն, այսինքն additional ինչ-որ ինֆորմացիա, որը մեզ պետք է, բայց հիմնականը սրանք են։ Հիմա ենթադրենք, մեզ պետք է local host մեր այդ Adventure Works-ի, այսինքն այս դեպքում ինչ է ստացվում, մեր data source-ը, էսա initial catalog-ը, էս էլ համարենք ինչ-որ մի հատ user-ը, որը գտնվում է այնտեղ։ Հիմա սրա connection string-ը մոտավորապես կդառնա sense մի հատ տող, այսինքն կետ ստորակետով միացած, հավասարեով value-ները նշված է, այնտեղ user ID, password temp եւ այլն եւ այլն։ SQL-ի պարագայում ընդունված է նաև այս ձևը գրել։ Այսինքն այն վերևի անունները դրանք ընդհանրական հասկացություններ են, բայց եթե մենք այս նույն ձև գրենք, որ server-ը էս է, այսինքն data source բառի տեղ օգտագործենք server բառը, initial catalog-ի տեղ օգտագործենք database բառը, մենք կստանանք այն ինչ որ իրականում ուզում էինք։ Բայց ինչպես նշեցի, մենք ունենք local DB ու ամեն անգամ չի, որ ասենք local DB-ի վրա քեզ պարտադիր է պետք ասենք user ID կամ password դնես։ Այսինքն ինչ է ստացվում, դու ուզում ես, որ հենց քո Windows-ական login-ի միջոցով դու մտնես այդ SQL-ի համակարգ, հա։ Այդ դեպքում գալիս է արդեն user ID password-ը դուրս է գալիս է integrated security option, որը նշանակում է, որ արդեն user ID ու password պարտադիր չի, նշանակում է security-ն ինտեգրված է միանգամից օպերացիոն համակարգի user-ի մեջ, այսինքն ես հիմա կարամ այս connection string-ով կապնեմ իմ ուզած database-ին օգտագործելով Windows-ի իմ login-ը, այն պահին ինչով որ application-ը դրանով աշխատում է, այն Windows-ի domain-ը, որի տակ application-ը աշխատում է։ Բայց էլ եմ կգում, եթե օրինակ մեզ պետք լիներ այլ, հա, IP եւ այլն, այդ ամեն ինչը ուղղակի local host-ի տեղ կգրեինք IP հասցեն, հենց տենց, առանց ինչ-որ ֆինտ ու ֆլուճկեք, այսինքն 130.եսիմինչ, դա կլներ իր IP հասցեն, եթե մեր database-ը գտնվեր ինչ-որ remote հասցեում։ Ու այդ դեպքում կնշենք user-ը ու password-ը։ Ու միջալոց ասեմ բաց տեսքով, այսինքն հենց password-ը ինձ ձևի կա, հենց այտենց ինքը գնում կպնում է։ Ու connection string-ները կարան բան լինեն, փոփոխվեն ըստ database-ի, հա, այսինքն հենց link-ը կա, հեսա գրատախտը կդզեմ, այսինքն եթե ձեզ պետք է կպնել օրինակ, չգիտեմ, եթե ձեզ պետք է կպնել, ասենք, Oracle-ի database-ին կամ MongoDB-ի կամ, չգիտեմ, SAP-հանային եւ այլն, այսինքն այդ դեպքերում բարձրապես մտնում եք այս սայթը, այնտեղ գրած է ամեն ինչ, թե ոնց ձեր connection string-ը կառուցես, որ կարողանաս այդ database-ի հետ աշխատես, բայց հիմնական SQL-ական սերվերները, այսինքն այնտեղ Oracle-ն է, IBM-ն էլ վայթե նույն ձև, այսինքն այս տողերն է իրանք, server, database, նույն բաներն է, հա, կարող է միան նյուանսներ լինի, դա եթե ձեզ պետք է աշխատել կոնկրետ այդ server-ի հետ, հանգիստ մտեք նայեք, բայց մենք այս դեպքում, քանի որ SQL server-ի հետ ենք աշխատում, այսի այդ ֆորմատն է։ Անցնենք Visual Studio-ին։
ուրեմն data source, չէ՞, localhost, հետո գալիս է initial հա, data source կամ server, initial catalog-ի փոխարեն հենց database, initial catalog, Adventure Works-ի հետ ենք ենթադրենք ուզում աշխատենք, user password-ը ինչ եմ գրում, չունենք հիմա user password-ով ապահովված user, ունենք մեր Windows-ական user-ին, հա, բայց հիմա հետի չենք նայում, էլի, հիմա որպես մի հատ հասկանանք, հետո տենց բաները նայելու ենք, էլի, թե ոնց որ ճիշտը որդ է, ասենք connection string-ը պահես, որտեվ իր ասածը որն է, ասում է config ֆայլի մեջ պահենք, դա ինչ է նշանակում, այսինքն հիմա մենք էսի սենց որ գրեցինք, build ենք անելու, պրծնի գնա, ու վաղը չեմ ուսոր կարող է պետք լինի արագ database-ի connection-ը փոխես, ասենք ինչ-որ բան ա եղել, dbit գնացել է ուրիշ տեղ, դրա համար որպեսզի կոդդ edit չանես, դրա համար կան ֆայլեր, որ միանգամից editable են, էլի, այսինքն մտնես, փոխես, save անես, ծրագիրը reload անես, գնաս stage version-ի։ Էդի նայելու ենք տենց արդեն best practice ասվածները, էլի։ Հիմա ոնց է պետք вообще աշխատել, էսի ունենք connection string-ը, ունենք էսի մեր համար կարևոր բան է, հիմա ոնց անենք, որ այս ամեն ինչը սկսի աշխատել։ Ուրեմն մեզ պետք է աշխատել SQL connection, ցենց կոչված կլասի հետ։ Connection, հավասար է new SQL connection։ Control-Get ենք անում, system data client, SQL client։ Ու վերցնում ենք իրան ասում ենք, որ օրինակ գիտես ինչ կա, մեզ պետք է այս connection string-ով connection սարքելը։ Connection-ը պետք է աշխատելուց առաջ open անել, որովհետև այս ձևով ինքը հələ database-ին կապած չի։ Այսինքն, եթե դուք ստեղ ինչ-որ բաներ գրեք, ենթադրենք գրել ես սխալ connection string, այսինքն user parole եւ այլն, հա, այսքանով գրելով ոչ մի ինչ-որ արտարոց բան տեղի չունենա, որովհետեւ մենք այս դեպքում պարզապես օբյեկտ ենք սարքել այս SQL connection-ի, որը մեզ թողնելու է աշխատենք արդեն այդ database-ի հետ, ոնց որ այս connection string-ը մի անգամից փոխանցում ենք որպես պարամետր սրան ու մոռանում ենք այս բանին connection string-ի մասին։ Connection-ի հետ պետք է սկսենք աշխատել իրան open անելով, open։ Երկրորդ քայլը ինչ պետք է անենք։ Մեզ, նայեք Ժորժ ջան, ընդհանրապես որն է մոտեցումը, հա, ինչը իրանից ներկայացնում, այս ամեն ինչը։ Մենք ինչ որ գրում էինք, օրինակ query-ներ էինք, չէ, գրում են պատուհանի մեջ, դա ուղարկում էինք ու պատասխանը ստանում էինք։ Հիմա absolute նույն query-ն մենք պետք է ստեղից ուղարկենք։ Պատկերացրեցիք, այսինքն մեր application-ի մեջից հենց այտենց առած ինչ որ ոչ մի տարբերությամբ պետք է ասենք select այս ինչ from այս ինչ կամ ուրիշ ինչ որ բան delete այս ինչ կամ update insert եւ այլն։ Այսինքն մեզ պետք է query ունենալ, հա, հասկանանք ինչ ենք անում ընդհանրապես։ Օրինակի համար ասում եմ select all from products։ Всё։ Բայց սա valid query չի, ինչի, որովհետև բանում Adventure Works-ի մեջ products չէր, բան էր production get products էր, չէ՞։ Tables production get product։ Այսինքն այս sense է ճիշտ գրելը։ Production get product։ Հիմա այս էլ երիկ չի, այսինքն մենք հա connection-ը բացեցինք, query-ն ունենք տեքստային տարբերակով, բայց հələ չենք ուղարկել, այսինքն execute չենք արել, database-ը մեզ հələ որ չգիտի այդ query-ն ինչ է։ Դրա համար օգտվում ենք մյուս օբյեկտներից, այսպես ասած մյուս կլասներից, որը SQL command-ն է։ New SQL command։ Աստեղ ինքը ունի բան, constructor, որը վերցնում է query-ն ու connection-ը։ Այսինքն մեր SQL command-ը ինքը չի կարա առանց connection-ի աշխատել կամ իրան պարզապես պետք է սենց ստեղծես, հետո բանի միջոցով այդ ամեն ինչը տաս, այսինքն գրես սենց SQL command get connection վերագրես կամ միանգամից բանի մեջ փոխանցես կոնստրուկտորի մեջ, հա, query store-get connection։ Այս էլ դեռ բավարար չի։ Վերջի վերջում ես պետք է աշխատացնենք այդ query-ն։
իրան execute անենք ինչ-որ ձև։ Ու այդ execute-ը մի քանի տարբերակներ կա, հիմա հեսա կնայենք բոլորը։ Բայց այս դեպքում մեզ ինչն է պետք, հա? SQL command execute reader։ Ինչի համար reader։ Նայեք, այս մեթոդը ինչ է անում։ Այսինքն, այս execute reader-ը վերադարձնում է reader տիպ, հա, եթե մենք ստեղ նայենք SQL data reader։ Այդ SQL data reader-ը ինչ է։ Այսինքն, մենք սպասում ենք, որ այս մեր query-ին պետքա վերադարձնի կոնկրետ ինչ-որ data, մի քանի հատ, collection։ Ոչ թե մի հատ, այլ գիտենք, որ վերադարձնելու է ինչ-որ table ֆորմատով, այսինքն լինելու է տարբեր column-ներ ու տարբեր տողեր։ Դրա համար ես օգտվում եմ այդ execute reader-ից, որպես այդ reader-ը ունենամ ու հետո ամենակարևոր մասն է գալի, ոնց կարդամ այդ տվյալները։ Ու вообще ոնց իմանամ պրծավ իմ դատան, թե չպրծավ։ Դրա համար, հա, while result.read, այսինքն, քանի այս ֆունկցիան վերադարձում է true արժեք, նշանակում է իմ դատան հələ չի վերջացել։ Այսինքն ինքը կարդում է, փոխանցում է մյուս տողին եւ այլն եւ այլն։ Փաստացի ինչա ստացվում։ Հիմա այս while-ի մեջ, այս result-ից, որ ես սկսեմ օգտվել, ես ունենալու եմ մի row-ի արժեքը։ Ոնց վերցնենք այդ row-ի արժեքը։ Ստեղ կան բազմաթիվ ֆունկցիաներ, հա, օրինակ get string, get int, այսինքն ինչա նշանակում։ Մենք պետքա որոշակիորեն հասկանանք, մեզ ինչ ձևի տվյալ է վերադարձվելու։ Հիմա մենք նայում ենք, վերցնում ենք այս query-ին, մի հատ տեսնենք մենք ինչ result ենք ստանալու, հա։ Այսինքն հերթականությունը հիշեք, սենց գնաց 0 column-ը 1 2 3 ոնց կոնկրետ ոնց որ մեզ management studio-ն ցույց է տալի։ Հերթականությունը այդ reader-ը ստանալու է լրիվ նույն ձև։ Այսինքն ինչա նշանակում։ Մեզ պետքա վերցնել product ID-ն, չէ՞։ Product ID-ն ինքը integer է։ Իսկն result get int 32 ու նշվում է column-ի index-ը, թե որ column-ի բանն է մեզ անհրաժեշտ։ Ու վերջում հենց գործը ավարտում ենք collection close։ Այսինքն բոլոր product-ի ID-ները մենք վերցեցինք։ Ինչա ստացվում, հա, ունենք loop, ամեն անգամ reader-ը կարդում է, տեսնում է, որ հələ true է, այսինքն data գոյություն ունի։ Այս get int-ի 32-ը մեզ վերադարձում է, հետո արդեն մենք որ էլի read ենք կանչում, անցնում է ինքը ավտոմատ հաջորդ տողին։ Ու տենց շարունակ։ Այնքան միջև հասկանում է, որ վերջի տողն է եկել 999, այդի որ բանում էլ նայեք, հենց վերջի product-ն է, այսինքն դրանից այն կողմ էլ result չկա։ 999։ Այսինքն ինքը հասկանում է, որ եկել է վերջը ու մեզ սա վերադարձնում է false։ Ну, այսինքն կարդաց վերջինը գրեց, read-ը արդեն մի քայլ այն կոմա տանում է այստեղ կարդում է։ Վերադարձում է false, всё, ցիկլից դուրս եկավ։ Այսինքն մենք այս գործողությամբ վերցեցինք բոլոր ID-ները, որը կա product-ի մեջ։ Բնականաբար արդեն ինչա կատարվում, հա։ Այս read-ը, եթե անալոգիա տանենք, նմանա շատ նմանա, ոնց ենք մենք ֆայլից բան կարդում։ Ինչի՞, որովհետև այս պարագայում մենք միանգամից դատան չենք վերցնում SQL-ից։ Մենք ասում ենք, ոնց որ ինքը memory-ի մեջ cache չի լինում այս ամբողջ դատան, այլ այս ներքին իր layer-ների, ներքին driver-ների միջոցով մենք ամեն անգամ ոնց որ իրան ասում ենք detour at result-ի n-use row։ Այսինքն մենք ստեղ բան չենք ունենալու, էլի, եթե մտածենք, ասենք, գիտես, ինչ կա, այս result-ը read ենք անում, всё, մեր RAM-ը մի անգամից լցվեց, մեր օբյեկտները շատացան, չէ, այս պարագայում այտենց խնդիր չունենք։ Ինչի, որտեղ մենք ուղղակի հերթով վերով անցնում ենք, ոնց որ ֆայլերն ենք, բան, տող առ տող, ասենք, կարդում կամ ինչ-որ մի բան անում։ Նույն ձև, հա, եթե մեզ պետքա վերցնել հաջորդ, արդեն name-ն է գալի, չէ՞։ Console write line,
արդեն get string Այստեղ էլ չկա էլ այդ n-var char text-ն, մի հատ get string-ա, որ իմանանք մեր վերադարձված տիպը string տիպի առնելու։ Այսինքն, մի հատ ID-ն, հետո անունը, ու էլ եմ հիշեցնում, էսի վերաբերվում է min row-ի, հələ որ մենք min row-ի հետ ենք աշխատում, քանի այս read-ը չենք կանչել։ Որտեվ read-ը անցնում է արդեն մյուս տող։ Ու սենց բոլոր այն column-ները, որը մեզ, ասենք, անհրաժեշտ է։ Մեկ էլ դե եթե նավսյակի, հա, օրինակի համար, չգիտեմ, չենք իմանում տիպը կամ այդ պահին, հա, ինչ որ անհասկանալի DB-ական տիպ է, այդ կա get value ասված է, որը object է վերադարձնում։ Այս դեպքում մեր երկրորդ բանը ինչն էր, product number-ն էր, հա։ Value-ն եկել է string-ային է։ Get value-ի մեջ տան որ սա վերցնի, կոնկրետ երկրորդ կամ երրորդ չէ, սա Չէ, այս բանով չէ, սրանով չէ։ Դրա համար ուրիշ ձևեր կա։ Հա, հեսա էդի կասեմ ոնց ենք անում, էլի որ վերենք նորմալ մեր իմացած նորմալ կլասների, կլաս օբյեկտների։ Հիմա նայեք, ինչ է ստացվում, որ մենք սենց կարանք փաստացի վերցնենք, ինչքան row-ս է եկել է, նայեք, ինչքան column ունենք, պլյուս ամեն այդ row-ն։ Բայց կա դեպքեր, որ օրինակի համար այս հերթականությունը մարդս կարող է խառնվի։ Ու որպեսզի քո ծրագիրը դրանից չտուժի, քո լոգիկան կախված չլինի, հա, կոնկրետ այդ 0-1-ներից կամ չգիտեմ ինչերից, ու վերջի այս ամեն ինչը հասկանալի լինի աչքի համար, այս reader-ը մեզ հենց հնարավորություն է վերադարձնում, հա, նայենք։ Result, get ordinal ու արդեն բանի անունը, column-ի անունը, product ID։ Այստեղ get ordinal-ը ինչ է վերադարձնում։ Վերադարձնում է հենց column-ի ինդեքսը։ Այդ 0-ը, 1-ը, 20-ը մեզ արդեն դա չի հետաքրքրում։ Ու մենք արդեն գիտենք ինչ ձևով էլ այդ բանը հակառակը գա, այսինքն column-ի հերթականությունը, եթե result-ի մեջ փոխվի, մեր ծրագիրը դրանից բան չի լինելու, չի տուժելու։ Ու մենք հստակ իմանանք, որ մենք օրինակի համար վերցրել ենք հենց այս column-ի դատան։ Նույն ձև, հա, հիմա ինձ պետք է օրինակ ես վերցնեմ, ասենք թե այս row ID column-ը, որը հələ նայեք եսին որորդն է։ Հիմա ոչ եմ դնելու այդքանը հաշվեմ, չգիտեմ, էլի անիմաստ տեղը get value Ասա այդտեղ Այսինքն կոնկրետ այդ բանի այդ column-ի արժեքը առանց կոնկրետ հա իր ինդեքսը sense specify անելու Սա վերաբերվում է reader-ին, այսինքն մենք ունենք multiple result, հա, եկել է, ոչ թե multiple result, այլ iCollection-ի նման բան ենք ստանում, որը որ մի հատ չի, scalar մեծություն չի, ինչ-որ բազմություն է ու հերթով մենք այդ բազմությունը պետք է կարդանք։ Այդ անում ենք execute reader-ի միջոցով։ Եթե մեզ պետք է իմանալ օրինակի համար բանը, այսինքն ոչ թե կոնկրետ, հա, մեզ պետք է ինչ-որ query execute անենք, բայց ասենք թե data-ն մեզ պետք չի, մեզ ենթադրենք ուղղակի ուզում ենք էդի, օրինակ պատկացեք delete statement-ա, չէ՞, delete ենք անում ինչ-որ մի հատ հասկացություն, ու այդ delete statement-ը բան է անում ինքը ջնջում է Ինչ data իրանից ստանաս, բայց խոսքի օրինակ մենք գիտենք, որ SQL-ը վերադարձնում է բան, ասենք քանի հատ row փոխվեց, չէ՞։ Եկեք բանը փոխեմ, database-ը spy-ին փոխեմ, դնեմ and fast delivery-ին։ Դուք կարենք ինչ-որ ջնջենք select all from fast delivery Չորրորդ ID of delivery-ին ենթադրենք ուզում ենք ջնջենք։ Delete from delivery
Query-ին Ժորժան լրիվ նույնն է, այսինքն ինչ որ բան չկա տարբեր, ինչը գրում ենք management studio-ում, նույն ձև string-ային ֆորմատով մենք պետք է դա ստանանք, ուղարկենք delete from delivery where ID-ն հավասար է 4։ Այս դեպքում նայենք, գոյություն ունի execute non-query, որը վերադարձնում է integer, ուղղակի ցույց է տալի, թե քանի հատ row effect եղավ այս գործողությունից հետո։ Հիմա կարա մի 20 հատ լինի։ Այսինքն եթե ես բռնեմ delivery-ները սաղ ջնջեմ, ինչքան որ կա, այդքան row կգրի effect եղավ։ 1 մի row всё ջնջեց։ Շո։ Չունենք էլ այդ row։ Նույն ձև insert update։ Էսի արդեն վերաբերվում է, եթե մեզ result-ը չի հետաքրքրում։ Հիմա կարանք պարզապես բան անենք։ Մենք հա Yannick console write line արի, բայց կարամ չանեմ։ Պետք չի, ձեր ուղղակի execute եմ անում, որ այդ փոփոխությունը, այդ statement-ը գնա այնտեղ աշխատի։ Ինձ պետք չի իմանամ իր ինչ որ result։ Բանը, մյուսը, եթե ունենք օրինակ sense հասկացություն, ասենք թե վերադարձվել է ինչ որ մի հատ արժեք, հա։ Այնք։ Մի հատ column-ը, մի հատ row-ը, ընդհանրապես մի հատ արժեք է։ Որպես էլ reader չանեմ, այդ սաղ չկարդամ եւ այլն, գոյություն ունի execute scalar հասկացություն։ Scalar։ Select get date. Այսինքն հենց ինչ է նշանակում սա, որ ինքը վերադարձնելու է մի հատ տիպ մեզի, մի հատանոց ինչ որ արժեք է։ Լինի դա date time եմ select արել, այնտեղ ինչ որ կարող է ուղղակի մի հատ column, մի հատ table-ի մեջից, մի հատ column-ի մեջից մի հատ row եմ select անում։ Կամ ասենք թե դա բան է, ֆունկցիա է, հիշում եք, ֆունկցիան կարա ինքը scalar ֆունկցիա գոյություն ունի, վերադարձնի մի հատ արժեք։ Կարամ ուղղակի այդ ֆունկցիայի կանչը sense գրեմ, որտեվ հիմա այս get date-ը փաստացի ինքը ֆունկցիա է, ինչ որ ուրիշ բան չի։ Կարա մեր define արած ֆունկցիան լինի, կարա մեր define արածը չլինի built-in ֆունկցիա լինի, կամ չգիտեմ, ասենք թե sense բան կա, հա, եթե SQL-ի syntax-ը ասենք sense բան թողում անես, էլի, օրինակի համար։ Ինչ թե select-ը անում, բերում ընդ դնում է։ Այսինքն եթե sense այս ձևի result ունենք մի հատանոց, այսինքն ինքը ատոմար է, մի հատի կա, չի բաժանվում, collection չի եւ այլն, դրա համար օգտագործում ենք այս execute scalar-ը։ Ու ինքը մեզ վերադարձնում է արդեն object, հետո արդեն մենք կիմանանք այդ object-ի հետ ոնց վարվենք, ինչ անենք եւ այլն։ Այս պարագայում նայեք, հիմա մի քիչ այս մասը կարելի է, այսպես ասած, simplify անենք, հա, որ օրինակ այս close-ը բանը ասենց ամեն անգամ չգրենք, SQL connection այս class-ը ինքը բան է։ Սրա վրա էլ չի գնում, հա։ Ինքը մի քանի հիերարխիա է, բայց մի խոսքով ինքը iDisposable-ից implement արած ունի։ Դրա համար ես իրան կարամ գցեմ using-ի մեջ ու վերջում էլ այդ close-ը չանեմ, որովհետև using-ից հետո արդեն dispose մեթոդը կանչվում է, close-ն էլ արվում, բոլոր handle-ները փակվում են եւ այլն։ Բայց open պետք է անել։ Ինչի, որովհետև using-ը մեր փոխարեն այդ open-ը չի անում։ Using-ը հիշում եք, մենակ վերջում get dispose-ն է կանչում։ Իսկ նոր օբյեկտ սարքելուց մենք տեսանք, որ open-ը էլի տեղի չի ունենում։ Էդի ոնց նայենք, հա, եթե ես հիմա այս տողը ջնջեմ, ինչ եղավ։ Ասում այս execute scalar-ը, նու արդեն դա ինչ գրես, կապ չունի, execute reader-ն է, non-query-ն է։ Ասում է requires an open and available connection։ Ու ասեմ ձեզ, այս open-ի ժամանակ ինչա տեղի ունենում։ Եթե արդեն մեր connection-ի string-ի հետ խնդիր կա, եթե database-ը ասենք հասանելի չի, կարող է այդ server-ի վրա, բայց database-ը անջատված է, կամ ինչո խնդիրներ ունի։ Այսինքն այս open-ից հետո եթե exception չգցեց, նշանակում է որ ամեն ինչ նորմալ է, կարանք անցնենք առաջ։ Դրա համար կարելի է այդ ստուգումը միանգամից տեղ կատարել, օրինակ ասենք try արա, հա։
Հա db error ու ասենք թե return всё էլ մեզ ոչ մի բան պետք չէ այս ֆունկցիայից անել Մերով բան կա, չէ, time out կա փորձում է բան անի բայց մի անգամից պետք է անել չէ, բայց вообще time out կա, որ որոշ ժամանակ հետո է էլ այդ ինֆորմացիան բերում հա բայց ես ճոգա խա ուզում հա ճուր enter-ի բայց enter չեմ սխմում բամ enter նայ հիմա enter եմ սխմում այսինքն հա ինքը ինչ որ time out-ի մեջ փորձում այդ database-ը որտեվ կարող է ինքը remote տեղ է գտնվում ասենք փորձում է connect լինի չի կարող բայց որոշակի հետո հա db error այսինքն всё մենք հասկանում ենք որ db հետ չենք կարող աշխատենք նույն ձև էսի կարող լինի մեր application-ի general stop-ը էլի այսինքն всё db-ին խնդիր կա դա էլ չէ իմաստ չունի ինչ որ գործ անել իր հետ էլի նայեք ամեն անգամ, հա, քանի որ вообще ճիշտ է, որ հիշում ես այս բանի սինտաքսը, էլի, connection string-ի, բայց կա sense մի հատ ձև, որ զուտ ուղղակի հարմարության համար, որ չդնես, հա, այսքանը sense տտ իրար հետևից գրես Ոյ toString Ասա գրանք որ տայնանք Այսինքն ոնց որ ուղղակի հեշտացրած մի հատ կլաս է, որ ամեն անգամ մենք այդ հավասարը եկեց, ստորակ այս բաները չգրենք, ասենց մի հատ արագ իրան կառուցում ենք ու toString ենք անում, ինքը մեզ արդեն պատրաստ տալիս է։ Կարակ սրանից էլ օգտվեք, բայց ասում եմ, вообще լավ է, որ հիշում եք, թե սինտաքսը ոնց է, էլի իրա, որտեվ ամեն անգամ դնել, նայել, բանը, ու խնդիրները հենց այս connection string-ից կարա սկսի, էլի, այսինքն database-ի հետ էլ չես աշխատել, բայց խնդիրները արդեն ոնց որ գալիս է հենց connection string-ից։ Okay, շարունակենք։ Հիմա ամենահետաքրքիր բաներից մեկը։ Ունենք, հա, всё же մենք կարացանք մեր DB-ի հետ connection-ը հաստատենք, անցնենք առաջ։ Բայց ինչա պետք ընդհանրապես անել։ Вообще դե ունենք DB, հիմա պետք է իր հետ աշխատենք, ճիշտ է։ Այսինքն ամեն անգամ այդ reader-ով պետք է կարդանք, չէ՞, այդ ինֆորմացիան, պետք է ինչ-որտեղ պահենք։ Всё же պետք է պահենք։ Եթե ուզում ենք ամբողջ ինֆորմացիայի այդ result-ի հետ աշխատենք։ Դրա համար ինչ են անում, հա։ Ստեղծում են պարզապես data type-եր, կլասներ, որոնք լրիվ նույն ձևով ռեպլիկա են անում table-ին։ Այսինքն ինչ է նշանակում, մեր data կլասները հիմա օրինակ կոնկրետ product-ն ենք, չէ՞, նայում, այս պարագայում։ Ասենք թե production-ի հետ product table ենք նայում։ Այսինքն մեր կլասը պետք է լրիվ նույն ձև հայելային կրկնօրինակի database-ում գտնվող բոլոր բաներին, իր field-երին։ Որովհետև եթե մենք արդեն application-ի հետ ենք աշխատում, մեզ պահի տակ հա կարող է այս մի column-ը պետք չգա, կարող է մի չէ, բայց մեզ всё же ավելի լավ է այդ ընդհանուր data-ն ունենանք։ Մարդես հիմա կարող է վաղը չեմ ասոր, դա պետք է գա մեր ընդհանուր application-ի մեջ կամ այս մի ֆունկցիայի մեջ պետք չեկավ, մի քանի ֆունկցիա հետո է պետք գալ։ Դրա համար այստեղ այս պարագայում տես չենք մտածում, այնտեղ ավելորդ data պահենք, չպահենք։ Ավելի լավ է ամբողջ column-ները ոնց կա, տենց գրես ու միանգամից սաղ բան անես, վերցես լցես մեջը։ Ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն դնում ենք class ենք սարքում class product Հիմնականում նայեք, հիմնական բոլոր այն field-երը, type-երը, որոնք գոյություն ունեն database-ի մեջ, իրանք արդեն ասել եմ, լրիվ նույնը .NET-ի մեջ է։ Int-ը integer-ն է, big int-ը long-ն է, եւ այլն եւ այլն։
Դե ինչը որ string-ային է, այն չար վարչար կապ չունի։ Մի հատ string, պարզապես էլ չենք խորանում, թե ինքը ինչա, ինչ չի, եւ այլն եւ այլն։ Բայց մի հատ կարևոր բան ենք հիշում։ SQL-ում int-ը կարող է լինել nullable, այսինքն int-ի column-ը կարող լինի nullable։ Այդտեղ ապրես, այսինքն մեզ պետք է վերցնել ոչ թե int, այլ եթե տենց դեպքեր ենք տենում, int հարցական, որ mapping-ի ժամանակ խնդիրներ չունենանք։ Հա, ID-ն դե հա, քիչ անիմաստ է, որ nullable է դառնում, էլի։ Հերթով հիմա պետք է այս mapping-ը անենք։ Ստեղ ինչ որ այս պահին բան չկա, կարճ ձև չ։ Չկա այն բանը դեսոնի նման։ Չէ, հետո մի հատ ուժ բան ենք նայելու, որը էդի կանի, բայց entity framework-ը դա անում է մեր տեղը, բայց էսի հիմա մենք անենք, որ համել հասկանանք, օրինակ, որ բանը ինչի հետ ենք map անելու, էլի։ Ամել սա լավ աշխատանք է, որովհետև ասենց բաներ պետքա շատ անես, որ արդեն լրի մոտիկից sound լինես DB-ի հետ, էլի։ Սկսենք product ID-ից, հա։ Public integer product ID։ Ու ասեմ ձեզ, ընդունված է բոլոր բաները սարքել property-ներ իր getter setter-ներով։ Այսինքն, այստեղ այն JSON-ի նման պահն է։ Եթե մենք extra source ունենք, որտեղից data-ն պետք է գա, մեր այդ data class-ի type-երը ընդունված ձևը, որ իրան getter setter-ներով, այսինքն get set։ Հիմա կապ չունի, որ դու չես ուզում էդի set անես, բայց ընդունված ձև է, get set ու տենց գնաս առաջ։ Հա, բանում արդեն ասում են, որ Athena.NET Core-ում հիշում եք ռեկորդները նայել ենք։ Արդեն այդ ժամանակ ասում են, որ կարաս ռեկորդ օգտագործես, ոչ թե կլաս օգտագործես այսպես DB-ի կամ JSON-ի բաների համար, բայց ամեն դեպքում դու կարա գրեք get set, հետո եթե հարկ համարեք, որ օրինակ պետքա set-ը private լինի կամ չգիտեմ get-ը մի խոսքով, դա արդեն ձերն է։ Ուղղակի ստեղ խնդիրը որն է, մեզ ամեն դեպքում պետքա set անել ինչ որ դրսի source-ից, չէ։ Դրա համար չի կարա ինքը private set ունենա։ Ռեկորդի պահը դե հիշում ենք, դա init initializer-ը։ Դրա համար ասում են յանի մի անգամից այնա կոնստրուկտորով փոխանցի, բայց այտենց բաների հետևից չընկնենք, ես ասում եմ այն ընդունված պրակտիկայում գործածված ձևը, որ եթե data class-ա, ինքը պետքա նույնը ոնց որ ասած DTO-ը, հա, այտենց class-ներին ասում են data transfer object, այսինքն C# ու արդեն DB-ի միջև ինչ որ ընդհանուր կապ ստեղծող մի հատ type է։ Այդ դրանք արդեն ընդունված ձև է, որ իրանք ունենան public property-ներ ու ունենան getter setter-ներ։ Всё, այդքան բան։ Public name string-ը։ Այնտեղ են վարչար 50-ը, բայց C# տենց բաներ չգիտի, դրա համար անցնում ենք առաջ։ Product number։ Այո։ Primary key-ը։ Primary public make flag flag bit bool է էլի make flag true կամ false ուրիշ արժեք չի կարող ունենա public եկեք sense անեմ finished goods էլի bool finished goods flag getter setter public string color public string safety stock level Հա ոչինչ սենց ավելի Երկար բաներ Հա այսի small int-ն է բանն է ոնց որ հա 30 սովորական integer-ի կեսն է բայց մենք int օգտագործենք Չէ, չէ։ Դատական դեմի ու բիտ
Գիտես ոնց արդեն ասենց երբ որ դու .NET-ական sense բաներ ես օգտագործում, այդ չնչին բայթի հետևից ոչ մեկ չի ընկնում, էլի։ Այնտեղ հա կան բաներ, optimization-ներ, որ օրինակ պահա գալի հասկանում ես խնդիրը memory-ից է, փորձում ես մտածես օրինակ, չգիտեմ, .NET-ում բան կա, ասենք lazy loading հասկացություն եւ այլն, այսինքն ոնց որ այդ property-ն կամ այդ դատան ստեղծվի այն ժամանակ, երբ որ հենց քեզ real պետք է էտի, այսինքն իրան access լինելու ժամանակ ստեղծվի, ոչ թե օրինակ դու կոնստրուկտորի մեջ արել ես, այդպես դեպք է լինում, բայց կոնկրետ ըստեղ հա այդ int-ի կամ չգիտեմ y&d int-ը այնտեղ պետք է bit-ը լինի, այս բաները հետևից չեն ընկնում, էլի, էսի բան չի, ոնց որ chip-ի վրա chip չենք ծրագրավորում, որ ասենք RAM-ը 60 բանա կիլոբայթ է, դրանից ավել խնդիր կտա, էլի։ Խնդիրը արդեն կարա տա բանի դեպքում, եթե օրինակ դու list ունես, list-ից կլասը, ասենք, չգիտեմ, 550,000 հատ էլեմենտ ես լցրել, արդեն ճոտկի կախելու է, էլի, չի կարալու այդ սաղ մենեջանի։ Դրա համար արդեն պետք է մտածես ինչ անես, էլի։ Int reorder point որ խես կան մեծս table Լավ, այսքան շատ բաների մեջ չխորնանք, եկեք այս սրանք է վերցնենք public արդեն նայի int հարցական product subcategory get set Այսի foreign key-ը, նշանակում է սա foreign key-ը, այսինքն ինքը primary key չի, կամ ուրիշ table-ի վրա է, կամ եթե self joining relationship-ը ինքը իր վրա է։ Իմաստը զուտ այնա խեն ասում for-ի, ոնց որ ուզում ասի այդ key-ն օտար տեղա ցույց տալի, էլի։ Օտար table-ից կամ օտար data-ից, էլի։ Այսինքն մենք ինչ է նշանակում, որ բաներ նավայրել չէ, այդ սարքելուց բանը։ Ինչ է։ Սարքելուց մենք Հա, քանի որ այդ եմ ասում, SQL-ը չունի տենց տիպ nullable, ինքը արդեն բանի level-ով է վերցում, column-ի level-ով, ինքը հասկանում է այդ column-ը կարա null ունենա արժեք, թե вообще չի կարա ունենա, էլի։ Cell start date, date time, ստե mapping-ը նույնն է, date time, cell start date, եք լավ են, end date-ն է գրեմ, պրծնենք, cell end date, սրանք not null են, այս մեկը բանը, հա, որտեվ կարող է հələ սկսվել է, բայց չի բարձր, այսինքն end date-ը կարա null լինի, էլի։ Datetime struct-ը, datetime հարցական։ Ինչը որ reference type-ը, nullable հարցական չենք դնում, որտեվ հասկանալի է, որ ինքը կարա null վերցնի։ Այդ արդեն ընդ .NET Core-ում են դες բաներ ավելացրել nullable reference type, եսին ինչ։ Այսքանը հələ որ պատկերացնենք բան լավ, զուտ ուղղակի այսքան չգրելու համար, էլի։ Մեկ էլ լավ, modified date-ը ու վсё։ Date time not null, modified date. Get set. Հիմա ամբողջ կռիվը ինչումն է։ Մեզ պետք է որ այդ reader-ը ֆրա ու մեզ տա բոլոր product-ները։ Դրա համար ինչա պետք ունենալ։ Product list, որ սա result-ը մեջ ունենանք։ Execute reader Adventure Works, սաղ ճիշտ է, մեր ուզածն է, ստեղ error-ը կտա OK, select all from production, get product, product right, product, while result get read So, հիմա ինչ պետք է անենք այսինքն մեզ պետք է ամեն տողի արժեքը վերցնել, սարքել այս կլասի օբյեկտ ու իրան լցել լիստի մեջ var product հավասար է new product գնացինք մի անգամից initializer-ի մեջ գրենք product-ի ID-ն result, հա Get
int 32 բան Get օրդինալ, հա, ուզում եի հիշեի որն է, հետո հիշեցի, որ օրդինալով մի անգամից product Այ ինն է գալի։ Լավ, եկեք մատ բերել անենք։ Okay, գնացինք առաջ։ Product number-ը make flag Вообще, реально сенсационно. Ծանծրալի մասերից է, էլի։ Համբերեք։ Այդ մյուս դասն է, էլի։ Չէ, բաներ կա, արդեն գրած package-ներ կան, էլի։ Ոնց որ քո տեղը անում է, էլի, սա գործողությունը։ Reflection-ի հիման վրա, սա կարդում լցում է, էլի։ Դե պետք է նայես, էլի, օրինակ JavaScript-ը որպես այդպեսին reflection չունի, բայց JavaScript-ը փոխարենը ուրիշ բան ունի, դե ասենք իր օբյեկտները որպես բան են հանդիսանում։ Կոպիտ ասած dictionary է, էլի, այսինքն օբյեկտի ցանկացած property ինքը key է դառնում։ Ու կարաս օբյեկտի key-երը վերցնես ու նայես մեջը ինչեր կա, համարյա reflection-ի նման բան է ստացվում, այսինքն դինամիկ կարաս կարդաս ու լցես, էլի։ Ամեն լեզու տենց նայած ոնց, էլի, իր բաները ունի, էլի այդ լուծող սենց ասած խնդիրները։ C++-ն է մի քիչ տենց հարցերում բան, որ շատ ձեռով լիքը դու բան ես անում, էլի։ Դե համար ասենք ի տարբերություն բանի, սենց լեզուներն են ավելի շատ զարգանում ու արդեն enterprise բաների։ Հա, Ժորժ ջան, նայեք, հասանք այս nullable-ին։ Ուրեմն որպես այդպեսին բան չկա, հա, get int հարցական այդպես ֆունկցիա գոյություն չունի։ Փոխարենը ինչ գոյություն ունի, նայեք, այստեղ կարամ լավ էս initializer-ը փակեմ, հետո սենց շարունակենք։ Ուրեմն կա ֆունկցիա, որը ստուգում է, օրինակ այդ value-ն, որ եկել է, ինքը null-ա թե չէ։ Բայց ի տարբերություն այն սովորական null-ի, որը մենք գիտենք, հա, .NET-ում, այդ SQL-ական database-ի null-ը մի քիչ ուրիշ հասկացություն է։ Դրա համար զուտ սովորական հավասար է null-ով, դա չեն ստուգում։ Փոխարենը կա սենց մեթոդ Այս ինչ հա ուզում։ Հա, բայց դա լիքը բան եմ փաստարը։ Այդ դրանից հա բողոքում։ Նայ, հիմա մեզ պետքա ստուգենք այս բանը, չէ՞։ Հիմա պետքա ստուգենք, այսին null-ա թե չէ, այդ column-ի արժեքը։ Ուղղակի ոչ թե պրոստը հասարակ null-ով, այլ դրա տեղը կա սենց ֆունկցիա, հա, SQL data reader is db null։ SQL reader. Yeah. Sorry. Գիտեի ստատիկա։ Is db null Արդեն էլի integer-ա վերցնում, այսինքն order բան, column-ի order-ը
Էլի այսինքն result get original Սա ասելու է true-ա թե false-ա։ Հիմա մեզ պետք է ոնց որ իր բան վիճակը, էլի, եթե ինքը false-ա, եթե null չի, իր value-ն կարդան գցենք կլասի մեջ։ Եթե ինքը null-ա, էլ վերագրում անիմաստ անենք, որովհետև by default null ալնելու այդ value-ն, էլի։ Այսինքն ոչ product արդեն product subcategory ID-ն հավասար է result Դա արդեն կարելի է ասած բաները պահել միտեղ, բայց հիմա այս պահին էական չի։ Get int 32։ Եթե null չի, value-ն կկարդանք որպես integer, կանցնենք առաջ։ Եթե null-ա, որտեղ պրոստը տակ չենք կարող գրենք get int 32։ Այդտեղ արդեն բանը, խնդիր է, որովհետև սա վերադարձում է int, բայց փաստացի db-ից եկել է nullable արժեք, էլի։ Սենց էսիխի ասենց մարուկներում բան չունի, լուծում չունի տված, որովհետև ինքը շատ low level բան է, էլի, կլաս է, ինքը մի անգամից պրյամոյ այնպես բաներ մի անգամից ոնց որ 4 կոպիտ է աշխատում, էլի, այսինքն այնպես հեշտացած բաներ չունի, էլի, որ մի անգամից ասես get int 32 հարցական կամ բան, ասես բերի գցի, էլի։ Product subcategory ID, product model ID, էլի նույն ձև։ Բան չմնաց։ Սրանք պետք չի, մի անգամից եկեք ստելացեմ cell start date-ը Մենք էլ ես կարանք ստե դնենք Շո, մենք էլ մնաց այս բանը, end date-ը, ես էլ սենց էլի։ Սա։ Gender modified չսա end date-ն Վայ։ Date time-ն ինչ է։ Որ պահեց շույն։ Հա։ Date time։ Շո, եսի արդեն բոլոր ֆիլդերը լցեցինք, իր համապատասխան mapping-ը արեցինք, կարելի ասել, մնում է վերջում եսի list-ի մեջ ավելացնել։ List get add product։ Շո, արդեն մենք այս copy-ից կարանք դուրս գանք։ Շո, ու արդեն դրսում Այս list-ի մասին ամեն ինչ, այս list-ը արդեն մեր օբյեկտներն են, մեր դատան է, LDB հետ ինքը կապ չունի։ Այսինքն connection-ը ընդ փակել ենք, всё։ Ես այս list-ի հետ արդեն կարամ որպես մեծ ծանոթ C#-ական ինքը object-ա, .NET-ական list-ա, data type-եր են, ինչ ուզեմ անեմ հետը։ Count օրինակի համար։ Այսի run անենք, տենանք mapping-ը չոտքի է։ Data is null. The method or property can be called on null values. Որը Այսինքն ինքը արդեն 0 է, 0։ Աստեղ ուրեմն մի հատ nullable field կա, մոռացել ենք color-ն աշկիս, հա։ Get string-ը դա չի անում։ Էլի պետք է լինի։ Ինչ է, բայց դա քաչը չի։ Specified cast is not valid, որը ինչ 32 Սիրս դա 36, տողոց է 36-ը։ նվարկեմ
Ոխա ինչ որ value կա, որ բան չի ինքը։ Աշկիսը սպաներն է, գիտես։ Pre-order point. The small int hat db type-ն է small int, դա պատճառը։ Մենք կարանք int-ի մեջ պահենք, պրոստը այդ get int 32-ը այդ small int-երը չի վերցնում, էլի։ Էլի ունենք sense բաներ։ Հեսա, բան անենք։ Շո։ Բայց մի բան են չի ոնց որ։ Չէ, 504 հատ product, Այսինքն, էսի սենսյո mapping արեցինք ու նայեք, եթե մենք հիմա product-ի հետ ենք աշխատում, այսինքն կարող է հիմա մեզ պետք դնի այստեղ query-ներ, բան, վերի ինչ-որ պայմաններ դնել կամ ինչ-որ մի բան էլ, բայց եթե գլխավոր, հա, բանը էդի product-ն է լինելու, այս ամեն ինչը կարելի է տանել մի հատ առանձին մեթոդի մեջ պահենք, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, հա, ոչ թե get-ol, ոչ թե սաղ get անելու համար եմ ասում, այլ մեզ պետք է կոնկրետ mapping անող ինչ-որ ֆունկցիա։ Այսինքն, մի հատ static field ունենա, բան, մեթոդ այս դեպքում, ու բնական այս հետո առանձին կլասներում ենք էլի անելու։ List կամ enumerable ստեղ այս դեպքում, ու get map products, որ ինչ կանի, կվերցնի SQL data reader, ու այսքան մեր բանը մի անգամից հեսա փոխանցենք այդ մեթոդին our result return list ու արդեն մենակ են while-ի մեջ կասենք բան, while-ի մեջ չտես, ստե կարանք բան անենք, հա, էդ է ուզում ասել, կամ այս while-ի լոգիկան է տանենք այս մեթոդի մեջ, կամ այս մեթոդը հենց, հա, այսինքն բայց մեթոդը վերադարձնի բան, ոչ թե list, այլ product մի հատ, այս երկու ձևն է կարանք անենք, այսինքն map product, ուստե էսի չէ, return product, Հա, մի անգամից այս result-ի մեջ ասենք list add map product result. Всё. Հիմա նայենք Ժողովուրդ, ուրեմն query-ին ոնց որ ասած մենք ենք, չէ՞, մեկապալի բոմու սարքում, մենք ենք ինչ ուզում անում, այսինքն ինչա դուրս գալը։ Ես կարամ էսի մի քիչ ավելի ինտերակտիվ սարքեմ, որովհետև հա մենք սա product-ները կարդացինք, պահեցինք, լավ, բա հետո։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, եթե մեզ օրինակ պետք է ինչ-որ մի հատ վեր անել, հա, ֆիլտրել, այս մեր ստացած product-ները։ Ինչի էդի անել արդեն մեր list-ի վրա։ Ինչի մի անգամից db-ից չվերցնել։ Այսինքն ասածս որն է, եթե մենք պայման ենք ուզում, ֆիլտր ենք ուզում դնենք, օրինակ տուր բոլոր են product-ները, չգիտեմ, որտեղ օրինակ ինչ կա, որոնք սև գույնի են, ասենք թե։ Հիմա ինչի համար այսքանը կարդամ, հետո մի հատ սրա մեջից վեր անեմ, եթե կարամ մի անգամից էդի query-ից վերցնեմ։ Այսինքն գրեմ ստեղ where color-ը հավասար է black։ Այս մանր ճակերտները չմոռանաք, որովհետև ամբողջ string-ը մեր query-ն էս է իրականում, էլի։ Ու всё, ես արդեն մի անգամից կբերեմ հենա, տես 93, ոչ թե 504, այլ 93։ Ու ավելի հետաքրքիր, ես կարամ մի անգամից սա կարդամ բանից։ Արդեն էսի դառավ, ոնց որ ասած, ինտերակտիվ, մենք database-ից ուզում ենք այն, ինչ որ կոնկրետ ասենք user-ը գրում է, ոչ թե ինչ որ մի հատ կոնկրետ query sense hard code ենք անում ու շարժում ենք առաջ։ Մյուսը օրինակի համար, չգիտեմ, silver-ները։ Silver։ Всё։ Այս
մենք կառուցեցինք query։ Այնտեղ արդեն բնականաբար հարց է առաջանում, օրինակ լավ, եթե ունենանք մի քանի պարամետրեր, հա, ոնց ենք այդ ամեն ինչը անելու։ Օրինակի համար տվել եմ մի քանի, այսպես ասած, պայման, ու այդ պայմանը պետքա ոնց որ վերի վրա հավաքեմ ես, չէ՞։ Դրա համար ինչ կարելի անել։ Մենք գիտենք, առաջին վերը, դա բանն է, ոնց որ միանգամից պրոստը գրվում է, այսինչ։ Երկրորդ արդեն պայմանը, եթե օրով է գալու կամ ընդով է գալու, ես կարամ, եթե պայմանական է, այսինքն ինչ որ իմ result-ից է դա կախված, ես կարամ միանգամից այս query-ից հետո գրեմ, օրինակ, եթե պետք է պայմանը ավելացնեմ, չէ՞, ասեմ, օրինակ query-ին ավելացրու and ու ոնց որ թազա պայմանը, հետո նորից and թազա պայմանը, ինչքան որ ինձ պետք է։ Մի հատ ուրիշ բան էլ նայենք, եթե մեզ ինչ-որ նենց result-ը անհրաժեշտ, որը գալիս է, ասենք բանից, հա, օրինակ join-ների արդյունքից։ Հիմա փաստացի SQL-ում չկա այդպես table։ Էլի, նույն ձև, մենք նայում ենք result-ը ինչ է, նույն ձևի data class-ի object-ը մենք ստե սարքում ենք։ Այսինքն ունենալու ենք, չգիտեմ, խոսքի ենթադրենք պետքա վերցնել product-ը, հետո իր հետի բանը, ասենք կատեգորիայի անունը։ Բայց մենք կատեգորիայի անունը արդեն մեր մոտ ուրիշ table-ի մեջ է։ Դրա համար կախված թե մեր result-ը ինչ է, մենք նույն ձև կարող ենք data transfer object-ը ստանանք։ Հիմա մի հատ հետաքրքիր թեմայից ենք խոսում, որը որ բանա, կոչվում է SQL injection, այսինքն սա ինչա նշանակում։ Այս hacking-ի համակարգը, այսինքն նշանակում է ուղարկել այնպիսի query, որ ոնց որ քո database-ը սխալ հասկանա, թե դու ինչ ես ուզում վերցնես։ Հա? Այսինքն, մեզ պետք է հիմա մենք այստեղ անուն ենք գրում, ու այս SQL injection-ը լինում է այն դեպքերում, եթե օրինակ հենց application կամ ասենք web server-ներ են, Primo DB-ի հետ, այսինքն DB-ի հետ աշխատող այդպես ծրագրերի վրա են անում, դե որովհետև DB եթե access ունես, այլ hacking-ը որն է, էլի արդեն ինչ ուզես կարաս անես։ Այսինքն իմաստը այն է, որ այդ layer-ների միջոցով այնց մի հատ query ուղարկես, որ database-ը շփոթվի, թե դու ինչ ես ուզում իրանից ու միամիտ սաղ value-ները վերադարձվի։ Հիմա նայենք, էսի ոնց կարելի է անել։ Այս դեպքում հիմա իմ գրածով ինքը SQL injection-ի պոտենցիալ խնդիր ունի այստեղ։ Խի, հեսա ցույց տամ։ Նայեք, եթե ես sense բան գրեմ, հիշում եք, չէ, black-ի դեպքում 93 հատ էր գալի, եթե օրինակ вообще ոչ իման չգիտեմ, 0 հատ, այնտեղ result-ը չի ֆրացե եւ այլն եւ այլն։ Բա լավ, հիմա որ ես sense բան գրեմ։ $504, այսինքն սաղ տվյալները բերեց, որպեսզի ավելի բան լինի, հասկանալի լինի ինչա կատարվում, ենթադրենք ունեմ user-ներ, հա, user-ը ընդ գրում է օրինակ իր անունը ու իմ ծրագիրը ստուգում է, եթե այսպես user կա, իր տվյալը ցույց չտամ։ Այսինքն ուզում եմ ասեմ, եկեք ոչ թե count-ը տպենք, այլ խոսքի for each-ով մեր սաղ result-ը ցույց տանք, էլի։ Indist ասենք թե product-ների name-ը, հա։ Black, եկավ սաղ product-ների name-ը։ Էլի են մեր կայֆերից։ Սաղ product-ները ստացա։ Նայեք, ինչա կատարվում։ Ես երբ որ sense query եմ գրում, հեսա բանը sense debugger-ը դնենք, նորից այդ query-ին գրեմ, query Նայ, sense query է ինքը գեներացրել։ Ինչ է նշանակում այս query-ն։ Կամ դա տարկա, կամ էլ կամ էլ ինդեքսներ։ Ինչ true-ը։ Հա, այսինքն պայման է, որտեղ ասում է կամ s կամ s։ Այս մեկ-մեկը բան է, չէ՞։ True է տալի միշտ։ Այսինքն այս ամբողջ արտահայտությունը տալի է true։ Всё, սա result-ը եկավ։ Այսի SQL injection, այս էլ խեմ գրել, որովհետև բանա, կոմենտ է սարքում, այսինքն այս վերջի չակերտը կոմենտ է սարքում։
Էսի որ հանեմ, sense query կդառնա, էսի invalid query է։ Բայց էսի զուտ կոմենտ անում։ Ու սրա պատճառով ժողովուրդ ջան, այնքան մարդատուժ է, այնքան կամպանիաներ են տուժը, որ այսենց էսի խաղակերների այն թվերի, խաղակերների ամենասիրած գործիքն է եղել, որ ոնց որ միանգամից բոլոր դատային դու ինֆորմացիա ես տան։ Ինչի, որովհետև այդ հասկացությունը կոչվում է SQL injection։ Այսինքն մի հատ այնպեսի տեղ տող ես գրել ու քանի որ այն ժամանակով չեն մտածել այդ բաները handle անեն, այտենց case-երը handle անեն, միանգամից sense result-ներ է սկսել տալ։ Դրա պատճառով, հեսա կասեմ, կա ձև, ոնց sense բաները պրոստը, արդեն կոդից դու թույլ չտաս։ Ոչ թե դու ինքդ ստուգես if օրինակ sense, որովհետև կարող է իսկապես sense ինչ-որ մի հատ տող է պետք։ Հիմա ինչ իմանաս, դու sense կախը մարդ ես, sense value-ով ինչ-որ բան գոյություն ունի։ Դրա համար որպեսզի տենց խնդիրների մեջ չգնես, արդեն այդ հարցը вообще ընդունված է, որ արդեն տենց են լուծում, էլի։ Ու այս խնդիրը, տեսեք հիմա կապ չունի, այսինքն SQL server-ի լեզվի հետ, վերսիայի հետ, C#-ի, էսի միշտ էսի աշխատելու է, եթե դու query-ին ճիշտ չհավաքես։ Ինչ ենք անում։ Ուրեմն գոյություն ունի SQL պարամետր հասկացություն։ Ես ոչ թե կգրեմ իմ query-ին sense, այսինքն query sense չեմ կառուցի։ Կանեմ sense Իսկան իրան պրյամոյ իմ value-ն բանի մեջ չեմ տա, query-ի մեջ չեմ տա։ Այս SQL command-ի մեջ կա բան, parameters։ Ըստ է add եմ անում new SQL parameter, որը ինչա նշանակում։ Ոնց որ ես իրան պետք է ասեմ, այս color-ը ինչ value-ա վերցնում։ Ու հեսա կնայենք, այս դեպքում ինչ ձևի query-ը առաջանում ու այդ խնդիրը խիչի լինում։ Black-ը գրեցի, ինչ-որ item-ներ բերեց, դե մի հատ վերջում գրենք total count Նսուներ հատ գտավ, հիմա այն SQL injection-ի string-ը։ Total count 0, այսինքն չաշխատեց այս մեթոդը, всё, մենք դրեցինք այդ պաշտպանություն։ Ու թվում է սա Java-ի բան է, բայց չէ, իրականում էսի շատ լուրջ, այսինքն եթե sense բան ունես քո ծրագրի մեջ գրած, նշանակում է քո ծրագիրը ինքը vulnerable է, այսինքն խոցելի ծրագիր ունես, որը միանգամից դաժե 16 տարեկան 10 տարեկան խակեր երեխան միանգամից էդի անելու ու ասի всё ջարդեցի, բան չարեցի։ Որովհետև այս ձևով գիտեք ոնց են կոդրը, ասենք մտել են, տեսել են login parole-ի field-ա բերում, login-ի տեղը պրոստը այս query-ն են գրել։ Ու գնացել է, այնտեղ user and password պետք է ստուգի, այդ SQL injection-ը աշխատել է, սաղ data user-ների ինքը ստացել է ու կարացել է մեջից ընտրի այն ինչը որ իրան պետք է։ Բացի դրանից էլի լիքը բաներ կարելի անել է SQL injection։ Դա համար էս ամենա ոնց որ հասարակն է ուղղակի ցույց տալի, բայց բացի դրանից այս SQL պարամետրը ինչ սրա լավը որն է ոնց որ։ Այստեղ դու կարաս ոնց որ specify անես, հա։ Այս command-ի վրա ենք մենք տալի։ Բացի դրանից, այս SQL պարամետրի միջոցով այս բանն է ուզում ցույց տալ։ SQL պարամետրի կոնստրուկտորների մեջ։ Ինքը ունի, այսպես ասած, բաներ, հա։ Այսինքն դու կարաս բացի սրանից իր type-ը հասկացնես, թե օրինակ այս քո color-ը ինչ type-ի պարամետր է, որը տեղը սխալներ չառաջան, որովհետև եթե նայեք, ես այստեղ այդ երկու այդ չակերտը չեմ դրել։ Ինքը ուղղակի տեսնում է, այս պահին հասկացա, որ string-ը, ինքը իր մեջ այդ գործողությունը արեց, բայց այս SQL պարամետրով դու բացի դրանից, որ այդ SQL injection-ի այդ մի կտորի խնդիրն ես լուծում, դու օրինակ կարաս բան, տիպերի բան դնես, ոնց որ օրինակ չգիտեմ, այս color-ը պետք է օրինակ envar char լինի, այսինքն դե intel տաս, բան տաս, ինքը չի աշխատում, բայց այդ դեպքում մի քիչ այս այդ կտորը
մեզ այդ բանից դե հետարքի չի, ինչի որտեղ մենք կոնկրետ գիտենք, այս բանի string ենք վերցնում։ Այսինքն ինչ էլի իրան string-ով ենք տալու։ Եթե պետք կնի integer-ով կտանք, եթե բանով կտանք դրա համար։ Հիմա ուզում եմ նայենք տարբերությունը որն է, թե իրականում բալավ, այդ ինչ query է ուղարկում, որ այդ բանը չի աշխատում։ Խին հենց աշխատեց, խիտենց չաշխատեց։ Եկեք ստեմյա sense բան կա, դրանով զուտ ցույց տամ։ SQL profiler-ը կոչվում էլի, այսինքն ծրագիրը, որը ցույց է տալի, թե code connection-ի վրա ինչ query-ներ են գնում գալի, ինչա վերադարձում եւ այլն եւ այլն։ Ստեվ։ Այն մոդելը ինստալ եղել է։ Հա, install, ինձ ասեք արել ենք sense բան։ Աշխատենք մեր application-ը։ Նայեք, ինքը այսպես query-ը ուղարկում է SQL-ին, որը իրականում ոչ թե հասարակ select-ա, այլ իրականում պրոցեդուրա է, սիստեմի պրոցեդուրա է, որը SQL script-ը execute անում։ Ու նայեք, ստեղ, այսինքն exec արել, այս sp execute SQL, այս ամբողջը ուղարկել է ու color-ին այս պարամետրն է տվել։ Ուստեղ արդեն այդ SQL injection-ի խնդիրը չի լինի։ Ինչի, որովհետև ես հիմա եթե արդեն այդ inject այդ վտանգավոր բանով անեմ, ոնց որ ինքը մի հատ էլ իր կողմից այդ երկու հատ կեց բան այդ չակերտը ավելացնում է, այսինքն wrap-ը անում էլի, ոնց որ իմ տված value-ն արդեն հասկանում է, որ սա որպես պարամետր է, մի հատ էլ այս կողմից իր կողմից այս չակերտները դնում է։ Դրա համար արդեն էլ այս հիմարությունը ոնց որ ասած չի աշխատում։ Իսկ նենց ես պրյամոյ query էի ուղարկում, եթե այս SQL պարամետրը չօգտագործեմ։ Ինքը ուղղակի տեսակ ոնց է string-ը ստանում, դա valid SQL-ական query-ը ու այս ամեն ինչը կատարվում է։ Ու բանում արդեն հիմիկվանից ասեմ, բանում այս խնդիրը լուծած է, entity framework, որ հետո նայելու ենք, ավտոմատ այս խնդիրը լուծած է, այսինքն ինքը բոլոր query-ները հենց սենց է ուղարկում database-ին, որ այդ SQL injection-ի խնդիրը չառաջանա։ Նույն ձև, նայեք, եթե մեզ, այսինքն պետք է օրինակ կանչել պրոցեդուրա, insert անել ինչ-որ մի բան, հա, ինչ-որ մի բան delete aնել, ինչ-որ մի բան update aնել, այս query-ի մեջ մենք նույն ձև ամեն ինչը կարան գրենք։ Այսինքն, եթե ինձ պետք է պրոցեդուրա կանչեմ, ես հանգիստ կարամ գրեմ, հա, exec այդ պրոցեդուրան ոնց գրում եմ SQL-ում։ Տարբերություն չկա այդտեղ արդեն։ Ու էլի իր reader-ը կամ արդեն եթե scalar մեծությունն է scalar-ը կամ ուղղակի օրինակ non query եմ աշխատացնում, դա run անեմ, result-ը ստանամ։ Տնայինը արդեն վերաբերվելու է հենց sense բան է, այսինքն պետք է application-ով, հա, կպնենք database-ին, այնտեղ user-ի input-ների հիման վրա ինչ որ data բերենք, ցույց տանք եւ այլն եւ այլն։ Հարցեր կա։ Այսինքն եթե դեր input-ի հնարավորություն ունենք, գիտենք որ դից է թողա բան, հա, բազա, ուրեմն կարող ենք այդտեղ եթե բան գրենք, հա, query գրենք, հա, ինքնաթիռը միջով տղա է, դա իջնելա։ Այն SQL injection-ն ես ասում։ Հա, դա հենց դրա համար, այսինքն եթե քո պարամետրը դրսից եկող է, դու իր վրա կոնտրոլ չունես։ Դա արդեն վտանգավոր է, որովհետև այնպես կոդը դու ես գրում, քո query-ին քո ձեռն է, ինչ ուզում ես գրի, բայց եթե ես color-ը տեսար, ես էի user-ը, ասենք ես input եմ անում, այտենց ինչ-որ մի հատ string, առաջի հայացքից յանի ամեն ինչ օքեյ է, բայց ինքը գնում է ու սա SQL-ի մոտ խառնվում է իր լոգիկան, ինքը չի հասկանում, որ դա դու comment ես արել, պրոստը execute է անում։ Այդ է խնդիրը ամբողջ, էլի։ Ու вообще, եթե այնպես բաներ ունես, որ user-ը input անում, դու պետք է դրա վրա մի քանի հատ վալիդացիաներ ունենաս, որովհետև դրանից կարա խնդիրներ առաջանան։ Օրինակ կարող է user-ը դատարկ տող է input արել, չէ՞։ Էդ էլ կարող է պատկերացնես ինչ որ կոնտեքստում ինքը կարա խնդիր տա պրոստը։ Դրա համար այդ ստուգումները պետք է արվի, այդ էլ ենք նայելու, այսինքն ոնց է ճիշտ է այդ user-ի կամ user-ը ասածը մենք հիմա console application-ով ենք նայում, բայց այդ արդեն կարա լինի application, web server եւ այլն եւ այլն, այսինքն այդ
դրսից եկող input պարամետրները իրանք անպայմանորեն վալիդացիա են անցնում, նոր են մասնակցում ծրագրի execution, որովհետև դու չգիտես մարդը ինչ ա գրել։ Նույն ձև ոնց որ հիշում եք, մենք թվի input ունենք, բայց մենք բան ենք անում, try parse միած ստուգում ենք, որովհետև տեղա տեքստա մարդը ինչ ուզի կարա ձեռով գրի։ Այդտենց խնդիրներ շատ ա լինում, էլի։ Հարցերն նայենք։ Անդոնեթ ինչ էր։ Կարելի ասել provider, ինքը driver է, առաջին driver է, որը ODBC-ի նման կարողանում է database-ներից բան ստանալ, ինֆորմացիա ու արդեն բերե մեր ծրագիր տանի։ Դա աշխատում է բաներով։ Այսինքն այս ամբողջ process-ը, որ մենք հիմա արեցինք, իրանք TCP պրոտոկոլներով connection-ներ են կատարվում դեպի արդեն որտեղ որ server։ Այդ հիմա կապ չունի, որ ինքը local host-ում է։ Եթե ինքը լիներ remote ինչ-որ մի հատ տեղ, այսինքն, չգիտեմ, X երկրի X server-ում ունենար IP address, տարբերությունը նույնն է լինել, այսինքն ինքը վերցնելու էր կանչեր տենար այդ remote server-ում հասկացություն կա թե չէ։ Ու բնականաբար դա արդեն པարզ է, հա, եթե server-ները հեռու են լինում իրարից, այսինքն DB-ն ուրիշ տեղ է, server-ը ուրիշ տեղ է, այնտեղ բնականաբար կա բան։ Հա, այսինքն այդ դատան ավելի ուշ է հասնելու, քան բան։ Դրա համար հիմնականում, որպեսզի performance-ի խնդիրներ շատ չառաջանան, հիմնականում նույն տեղն են դնում server-ն ու database-ը։ Բայց դա մարդս լինում է դեպքեր, որ ոնց որ application-ը ուրիշ տեղ է host արած, server-ը հիմա հարմարա կամ չգիտեմ, Asian է եղել, ընդես DB-ն host արել, բայց ասում եմ, ամենաիդեալական վարիանտը այն է, որ server-ի հետ լինի DB-ն, որ վարքյանական լինի այդ connection-ը։ Թե չնայած ինտերնետի նման, ոնց որ կոպիտ ասես, դու ինտերնետից բան download անես։ Ինքը պետք է գնա, գտնի այդ դատան կարդա, բերի քո application-ը, ոչ թե sense արագ կլներ, այդ կարող է 2-3 վայրկյան սպասի։ Դրա համար ընդ time out կա դրած, էլի։ Այսինքն default-ով եթե 10 րոպե է, թե ինչքան, այսինքն ինքը 10 րոպե չէ, 10000 միլիսեկունդ, էլի, 10 վայրկյան ինքը սպասում է։ Եթե պատասխան չեղավ, ասում է, որ DB-ն չկա։ Տենց դեպքեր լինում է, էլի։ Connection string-ը ինչ էր։ Query-ն ա, որ մենք գրում ենք։ Չէ, query-ն չէ։ Local host-ը իր բանն ենք տալի, ստուգի server-ի անունը, Ոչ թե syntax-ը նա կապնելու համար բանալի է, սա բանալի տեքստ է, որը անհրաժեշտ է, որ մենք միանանք database-ին, այսինքն այդ connection-ը մենք ունենանք, որ ոնց որ ունենանք database-ի անունը, login լինենք կոպիտ ասած, այն open-ի ժամանակ այդպես process-ներ է կատարվում։ Երբ որ դու open հրամանակ կանչում ես, մեթոդը կանչում ես, ինքը այդ քո connection string-ի հիման վրա փորձում է database-ի մեջ authentification անցնի։ Հասկանա այդ մարդը իրավունք ունի կպնի այդ database-ին, թե իրավունք չունի։ Ու արդեն հետո, եթե դու query ես execute անում, եթե էլի դու user-ի հետ խնդիրներ ունես, այդ query-ն էլ է exception տալու, ասելա որ դու չես կարա այդ գործողությունը անես։ Մի խոսքով connection string-ը տողա, ինչ որ բաներով, հա, կոնկրետ ստրուկտուրա ունեցող տողը, որտեղ միանգամից մի տողով դու նշում ես server-ը տուրդեղ է, ինչ database ենք ուզում օգտվենք, username, password։ Ու option-ներ ընդ։ Execute query-ն ու non-query տարբերությունը Execute query չէ, կներեք reader ստա բանն եղա, ապի չտկա։ Այն որ execute reader-ին գրում ու execute non-query-ին գրում։ Մի հատ բայց scalar չէ, ուրիշ բաներ վերադարձնում, այդ հիշեք։ Ինչի քանակներ վերադարձնում non-query-ին։ տողերի քանակը։ Որ տողերի։ Ճիշտ ես ասում տողը, բայց որ տողերի։ Այն տողերը, որոնք քո query արդյունքում փոփոխվել են։ Այսինքն հա, այսինքն այն որ SQL-ը message-ում գրում է այսքան row effect-ից, այդի non-query վերադարձող պարամետրում միան, որպես մենք իմանանք, օրինակ այս մեր update-ից հետո քանի հատ տող փոխվեց։ Իսկ execute reader-ը արդեն reader տիպ է վերադարձնում, մենք կարանք reader-ի վրով հերթով կարդանք արժեքները ու ինչու բան ունենք։ SQL injection-ը Հա, այսինքն մի հատ նենց վտանգավոր query ես գրում, որը ոնց որ հա, SQL query ստրուկտուրան խառնվում է իրար ու իրան թվում է թե դու բոլոր բաները ուզում ես, որովհետև or 1-ը հավասար է 1, միշտ true է այդ պայմանը, այդքան է ճիշտ։
Why to use SQL parameters, ոնց որ նախորդ հարցի պատասխանն է, էլի։ Հա, այսինքն այտենց նախ առաջին հերթին այտենց բաներից ես խուսափում, երկրորդ հերթին արդեն եթե այնտեղ բաները կա, հա, կարաս դու նշես օրինակ ինչ տիպի է այդ պարամետրը, ասենք ինքը envar char պետք է լինի, մյուս ինչ տաս չի ընդունելու։ Ոչ թե ինկապսուլյացիա, այլ ինքը wrapper է, այսինքն այդ քո տված բանը, պարամետրը, մի հատ ներքին կանալներով ստուգման է անցնում։ Ну, ոչ թե ստուգման անցնում, եթե դու իրեն type ես նշել, հա? Այսինքն եթե type ես նշել, ինքը մի հատ հասկանում է, դու էդի քո տված type-ն է, թե քո տված type-ը չի։ Ու արդեն տարբերությունը խի է, SQL injection-ը չէր աշխատում, որովհետև ինքը ի տարբերություն տես պրյամոյ query-ին կանչելու, ինքը կանչում էր execute SQL storage procedure-ը, որը system-ի storage procedure-ը։ Ու այդ storage procedure-ը արդեն պարամետրի վրա կապ չունի դու ինչ ես տվել, ավտոմատ երկու հատ չակերտ էլի ավելացնում է իր կողմից։ Երկու հատ ավելացնում որտեղ կարող։ Ինքը, այսինքն դու պալյուբոմը ինչ տվել ես, մի հատ էլ է էդի գցում չակերտների մեջ։ Որտենց խնդիրներ չառաջանա, էլի։ Հա, կոնկրետ այս դեպքում ասենք ձև է, դու մի հատ if-ով բանով ստուգ ես, օրինակ եթե մեջ այդ գծիկ տենց բան կա, վերջանում է չակերտով, բայց ասում եմ, էլի դա այդքան էլ իդեալական չի խի, որովհետև հա, կարող է դու հենց այդտենց string ես ուզում ման գաս, էլի։ Password-ը տենց է դրել։ Օրինակ, հա, ինչ որ մարդ կոմենտ է գրել, այդ կոմենտի մեջ տենց բան է գործած է։ Ոչ թե ստանդարտ, այսինքն էլ ինքը այնքան հայտնի խնդիր է, որ արդեն այն library-ները ու այն package-ները, որ դրա հիման վրա գրել են, մի անգամից այդ խնդիրը լուծել են, էլի իրանց մեջ։